Մեր սերնդի մարդիկ չեն կարող մեռնել հանունազնի նպատակներին։ Հնարավոր ամեն բան արդեն արվել էին 90-ականներին, երբ լույս չկար, ջերմություն չկար, հացը կտրոնով էր, գույժն ականջներից մեջ, իսկ հույսներս էլ նրանց վրա ով պատերազմի դաշտում էր։ Ազնիվ ու խիզախ նպատակներ էլ չեն մնացել։ Բոլորը փախչում են կյանքի տանջալի ծանրությունից, մանավանդ սիրոց։ Իմ աստիճանի սիրոնը չին գտքես խապես, չես կարող սիրել առանց ձեռքերդ կեղտոտելու, սերը ծանր աշխատանք է, սերը չխել ու հոգու արիություն է պահանջում, ոչ, ոչ, ոչինչ չի մնա։